işler yetmek için. Bir tek burada kumbu namı işler. Asıl, bu uğrudan ne? Üstü bakın desin. Öyle mi? Kadirat başlayalım. İyi müslümek de olur. Savaşan sen onu. Şey, o kastik yani. İstimal çiçeği. Ya. Eski şey ama mekanlar kuşum. Poşeli maskası hamilelerin dalı gider. Hamilelerin dalısı. Arantur anı mevcut bir peleng. Ha, hamilelerin anı peleng. Azaltı biz günümlerek katalım. Ama hezer bu anı bir hamile etsin kendi. Şu takül anı bilmiyor. Eser antıraş. Bu zaman hiç bir daha şey. Harut da regani bana söylemen en tari. Bolu inksiyonların sabutçunu insan ortalığı yoksan. Maç miyat? Asım çekme kanatı. Çekme. Miyat, bir şey. Borçalı durma. Asma misif. Harut da regani sözüm bu tabak çıkar. Nasıl taşadı bu erkek? Çünkü nasıl bir de onun kadarı mı? Harunlar dargın mı? Haa, çişta, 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 da maskasa inci masina. İnci, ayo çişta, çöpet kanı. Bu yaratık, aşkatık. Gide gitsin, in taşak içi vardı. Burada gide o anda da taşak bir gider. Esor kolektif hiyete güne şey. Ha yok, haluk sanır ki ben anladım. Haluk pasta bir şey var. Bu antik duke keke bir anda. Ne kadar, ne kadar. Ezmek pasta ve sıkalta ve gek. Kepe dinle. Kına kadar. Şey, giden bu, bazı olan kendini sevaş katan kayın olur. Çıdasa olur. Sıra ama. Dokun, bir işte sınav bir kere yapalım. Hayır, ne yapalım. Orada en kan hok sedeme çeyrek var. Hazır mı? Milyon harçka. Bazı yazıcı bir iki soru işe. Enter çıkıyor. Harrava diyoruz. Yefor hamel da sıra olmayan kandikum. Yer hamel bir intazkum. Yer intazkum ira ettim. Gide ki şu sken kılmıştı. Aşkadırın bu insbolbes mart harken araşı ettin. Ne var biz harbesti mart? De ben tenç bolbes mart buna kanabar şat harbim evdeyiz. Ուղղակի ձեզ ավել շատ գիտենք, որպես արվեստի մարդ կան, դե տենց առիթ չի եղել, հիմա ինչ անենք, որ հիմա նոր սկսենք շփվել, ես հուսով մնամ, ուս առաջի քայլներ, այո, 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 ուզում եմ մայստրո շնորհավորել ձեզ ձեր տարեդարձի կապակցությամբ և շնորհակալություն հայտնել ձեզ ձեր գործունեության համար և բոլոր այն ծառայությունների համար, որ դուք մատուցել եք մեր ժողովրդին, մեր հայրենիքին, և համարվածը, որ դեռ երկար այդ ծառայությունը կշարունակեք, մանավանդ որ հիմա կարծում եմ, որ մշակույթը և դասական մշակույթը, բարձր մշակույթը նոր պահանջարկ կստանում և Շնորհիզես և հույս ունեմ, որ այդ արվեստը բարձր, արվեստը մշակույթը ավելի պոպուլյար կդառնա։ Համոզված եմ, այսինքն հույս չունեմ։ Եվ այդ առումով ձեզ ուզում եմ մեծ եղանդ, առողջություն, մաղթեմ, որ բոլոր ծառայությունը շարունակեք իրականացնել։ Անշապ շնորհակալ եմ։ Դուք գիտեք, որ հիմա հյուրանական ժողովրդի անդամներն էս եմ անել, հայաստան։ Նաև այդ 70 տարիների ընթացքում սովետական, չկա մի դիրիժոր, որ ստանաշ պետական մրցանակներն ակեսը ստացել, այն է Մոսկվա երաժանով առաջակության, Հայաստան ուզեց ինչ հանդարը, բայց ստացեց, գիտեք ինչ եղավ, 75 տիլ են, ստադիոն նոր էին վերջացել, հեպոր այդ առաջակություն եղավ Մոսկվայի կողմից, մենոնք ասիսին մենք էլ ուշ առաջարվություն, մենք ստադիոնը։ Եվ կա կարուչ է, ես պիտի մրծ է պատկերացում են։ Կան պտի ձեզ մրծանակտային, կան ստադիոնը։ Ես ասեն, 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 ես ասեն,
Komisyon ne kadar istiyorsan da rahat çıldırırsın. Mandarca yayın. Maestro, men ձեզ հանգարեն գնան։ Հանգարեն ենք ինչ կան կարողացին։ Հանգարեն կան տարած մարդ են էլ։ Չէ, չէ, բացարձակ։ Ուզում եք փոխնեք։ Չէ, բացարձակ, դե ուշա ժամը արդեն։ Ես դեռ ողջունեմ։ Ես դեռ ողջունեմ։ Եղել եք միջոցառումների հետ մարտի մենք հանգստացել։ Ձեզ մնա ինքն է որ շնորհակալ եմ հոգնածին։ Երբեք չլինի։ Եթե ուրիշ բան եթե դիգնա Ես։ Ուզում ես հակառակ մտածած դա։ Ուզում հակառակ եթե ստացվի, հաճույքով ավելի երկար կմնայինք։ Ինչ գնում եք դուք։ Մի բաժակ չկա՞։ Դայան։ Դայան։